կարևոր հարց եք բարձրացնում, ճիշտ է, դուք կոնկրետ օրինակ դուք բերեցիք, բայց Հայաստանի բազմաթիվ շրջաններում կա այս խնդիրը, ես երկու շաբթի եմ եղել Սյունիքում, նաև այս խնդրի մասին ինձ ասել են, և երեք համայնքապետը Սիսյանի մեր նախարարությունում էր, իմ տրանսպորտի գծով տեղակալի հետ քնարկելու այդ հարցի գոնե ժամանակավոր լուծում գտնելու, մինչև մենք Սյունիքի մարզի մրցույթ կհայտարարենք, Սյունիքի պարագայում մի քիչ մրցույթը մտածում ենք ոնց անենք, միգուցե դուք էլ նաև հետագայում օգնեք, եթե շատ մարզերի պարագայում հեշտ է մեկ մեծ մրցույթ հայտարել, Սյունիքի ռելեֆից և ձգվածությունից ելնելով, միգուցե փորձենք հասկանալ ինչ-որ կտորների բաժանենք, որ նաև հետաքրքիր լինի ընկերություններին մասնակցել։ Քանի որ առիթ եղավ, ասեմ ինչի մասն է խոսք։ Ցավոք սրտի մենք ունենք եկամտաբեր երթուղիներ և ոչ եկամտաբեր երթուղիներ։ Հիմա ինչ ունենք, ենթադրենք X վայրից կա, ասենք Վայք Երևան գից, հա, որը եկամտաբեր է, բավական շարժ ունի, վճարում են և ընկերության ձեռնտու է, բայց Վայքից Վայքի համայնքներ, հատկապես փոքր բնակավայրեր գնացող գծերը արդեն ձեռնտու չեն, մրցույթները ընթացակարգով նախարարությունը կամ արտպետարանները հայտարարում են, մասնակից չկա, և ունենք 200-ից ավել բնակավայր ունենք, որտեղ կայուն տրանսպորտային երթևեկություն չկա, և հիմա մենք ինչ ենք անում, ուզում ենք այդ բոլորը դարձնել մեկ մրցույթ, որպեսզի ընկերությունը, որը կգա կսպասարկի, ինքը և Վայք Երևանը սպասարկի, և Վայքից Վայքի որևէ բնակավայր, ինքը մի տեղ մի քիչ շատ կօգտվի, մի տեղ մի քիչ քիչ, բայց ընդհանուր առմամբ ենթադրում ենք ընկերությունը կշահի, սա մեկ, երկրորդ բանը մրցույթի պայմաններից մեկը նաև, որ դրանք լինեն ամբողջովին նոր տրանսպորտային միջոցներ։ Հիմա մենք մոտ օրերս ուզում ենք նույն կոտայքի մրցույթը, որ իրականացվել է և ամեն ինչ նորմալ ընթացավ, 150 նոր փոխադրամիջոց է, որոնցից 70-ը ավտոբուսներ են, 80-ը միկրոավտոբուսներ, ավտոբուսները այստեղ են, մոտ օրերս ուզում ենք որոշակի միջոցառումից հետո արդեն նախապատրաստել միկրոավտոբուսները աշխատեն, այսինքն երկու բան կա, հերիք չի բոլոր բնակավայրերը կսպասարկվեն, նաև բոլոր բնակավայրերը կսպասարկվեն նոր տրանսպորտային միջոցներով, բայց Սիսյանի խնդիրը մոտ օրերս մենք ժամանակավոր լուծում կտանք։ Շնորհակալություն, իրականում այդ ծրագիրը շատ կարևոր ծրագիր է, ես ասեմ, մենք Սիսյանում այն ժամանակ քննարկել ենք, որ գոնե մի գյուղի գիծը, եթե եկամտաբեր է Սիսյանն էլ միացնենք, ասեմ, Սիսյանը ընդհանուր վերցրած, որ մի փաթեթ սարքիք, ոչ մեկ չի մասնակցելու։ Այդ ծրագիրը, որ Սիսյանը օրինակ միանա Ղափանին կամ Երևանին, օրինակ Սիսյան ամբողջ խոշորացված համայնքը մեկ փաթեթով, հստակ ասում եմ, ոչ մեկ չի մասնակցել։ Հիմիկվանից մենք պետք է մտածել Սիսյանը ներառենք այն համայնքի հետ, որտեղ եկամտաբերա, որ այդ հարցը մեկը մեկին փակի, և այդ ժամանակ ասում եմ, կարելի է քննարկենք, ենթադրենք այդ կազմակերպությունը, որ հրաժարվի, օրինակ մի որոշ գումար սահմանենք, որ համայնքապետարանը իր բյուջեից կարա տրամադրի, որտեղ դա իր ազգաբնակության տեղափոխման համար է, ինչ-որ, որ այդ ՍՊ-ն կարողանա մասնակցել, այդ շատ կարևոր է, խնդրում դրան ուշադրություն դարձնենք, եթե քննարկման առիթ լինի, ես պատրաստ եմ գամ մասնակցեմ, մանրամասն ներկայացնեմ։ Շնորհակալություն։